Բարևձե՛ս հարգելի ռադիոլսողներ։ Եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսելու ենք արբիտրաժի եւ հաշտարության ինստիտուտի մասին։ Մեր հյուրն է իրավաբանական գիտությունների տեխնացու ԵՊՀ դոցենտ փաստաբան ելելել ԵԼԼ կորց ընկերություն իրավաբանական գրասենյակ Տարան Սիմոնյանը։ Բարևձե՛ս։ Բարևձե՛ս։ Ահա պարոն Սիմոնյան, սկսենք նրանից, որ արբիտր, սկսենք նախ արբիտրաժի թեմայից ածկելուց, այնուհետև կանցնենք հաշտարությանը я ми шарке тазотություններում որտեղ 4 հարցումներ են արվել թե մասնակիցներից թե ողակի մեր հանրության շրջանակներում առանձնացվել են ոճառներ, որոնց իմ անվրա կարող ենք ասել, որ արբիտրաժի գործնությունը Հայաստանի Հանրապետությունում գնահատված է թերի։ Եվ այդ ոճառների շրջանակում է նախ Հայաստանի օբյեկտիվ այն ոճառ, որ Հայաստանի Հանրապետությունը տնտեսապես ոչ բավականաչափ զարգացած երկիր է։ Այնուհետև արբիտրաժի նկատմամբ վստահության ցածր մակարդակն է։ Արբիտրաժային հա ստատությունների գործնեության մասին, իրազեկվացության բացտներ, մասնակիցների քննիռն է, է էլեկտրոնային կառավարման գործիքների, բացակայության քննիռն է։ Իհարկե դրանք կարելի է, դրան է շարունակել, բայց հիմնական պաճառները տվարկված են որպես այդպիսին այս պաճառները։ Խնդրում եմ տալ ձեր գնահատականը, արդյոք ճիշտ ու եմ այդպես է թե ոչ, եւ արդյոք սրանք այն օբյեկտիվ պաճառներն են, որոնք խոչընդոտ են հանդիսանում արբիտրաժների շարգացման համար ու տարիների կտրվածքով եթե նայենք հարցին։ Ահա շնորհակալություն եւ հավերը համար եւ հետագա քննիք թեմա անցնելու համար, այս թեման շատ կարեւոր է, որովհետեւ ընդհանրապես տնտեսական շարգացման համար էլ իրավաբանական պրակտիկայի շարգացման համար էլ արբիտրաժը ճափահարձ մեծ դեր ու նշանակություն ունի։ Խնդիրները, գիտեք, եւ ծեր նշած խնդիրներն են իրականում առկա, այո և խնդիրները պայմանավորող գործոնները չափազանց շատ են և առանձնացնել մի քանի գործոն կարծում եմ այդքան էլ նպատակարմար չի լինի։ Իհարկե կարող ենք ասել, որ օրինակ տնտեսական զարգացման պատճառով այսօր խնդիր ունենք արբիտրաժի զարգացման հետ, բայց կարող ենք վերել նաև շատ այլ փոքր մեր նման երկրներ, որտեղ տնտեսությունը այդքան շատ զարգացած չէ, բայց արբիտրաժային ինստիտուտները գործում են կարող ենք ասել, որ մասնագիտական համայնքը մեզանում այդքան շատ զարգացած հաշ չիքային, օրինակ Ֆրանսիայում, Անգլիայում միացյալ նահանգներում նման մեծ խոշոր պետություներում, բայց միևնույն ժամանակ կարող ենք ասել, որ առկա ռեսուրսն է Բավարարը արբիտրաժը զարգացնելու համար։ Էլեկտրոնային գործիքները, որոնք պայմանավորում են արբիտրաժի զարգացումը, դրանք այսպես ացանցյալ գործիքներ են, դրանք կարող են օկտակար լինել, բայց դրան զարգացումով արբիտրաժը չզարգանա, հա, այսինքն պետք է շերտավորենք, տասակարքենք այն գործողությունները։ Առաջնային եւ երկրորդական, երրորդական եւ այսպես շարունակ։ Բոլորս էլ գիտենք, որ արբիտրաժի ինստիտուտը զարգանում է այն երկրներում, որտեղ բիզնես միջավայր, միջառցար միջավայրը ակտիվ է, մի, զարգացած է, է եւ ինչքան որ գործար միջավայրը զարգանում է, այդքան ոչերի խանակը ավելանում են, եւ առանջացում է առաջանում այդ վեճերը լուծել առավել արդյունավետ գործիքերով, քան օրինակ դատարաններն են, դրա համար զարգանում է արբիտրաժ։ Այսինքն է սկսում են գործարները դիմել արբիտրաժի միջոցով վեճերի լուծման ընթացակարգերին։ Եթե մի պետությունում Եսպես ասած, ներքին ռեզիդենտ կազմակերպությունները քանակապես շատ են, քան օտարերկրյա ներդրումով կազմակերպությունները, միգուցե շատ դեպքերում կարիք չի լինում արբիտրաժային սյուտների զարգացման, որովհետև ավելի նպատակարմար համար համարում են դատարաններ դիմելը։ Թեև ես կարծում եմ, որ անկամ այս պարագայում արբիտրաժը պետք է զարգանար։ Զարգանում է նաև այերկերն ու որտեղ ներդրումները շատ-շատ են։ Եվ Դրսի կազմակերպությունները, որոնք ներդրումներ են կատարում կոնկրետ պետության տարածքում, չեն վստահում դատական համակարգին եւ փորձում են ընտրել վեճերի լուծման alternative կառոցակեր, زورօրինակ արբիտրաժ, որտեղ իրենք անձամ նշանակում են դատավորի եւ վստահությունը բնականաբար շատ ավելի պետք է լինի։ Բայց միևնույն ժամանակ անգամ այս գործոնների παραգայում, երբ որ Հայաստանում թերանում են այդ գործոնների առումով, հա Մեզանում էլ արբիտրաժը կարող է զարգանա եւ ես վստահ եմ որ պետք է զարգանա, որովհետեւ գործարարները արդեն հասկացել են որ դատարանը այլևս արդյունավետ միջոց չէ վեճերի լուծման համար՝ զուտ ժամանակի կորստի իմաստով։ 1 եւ երկրորդը որ դատավորները պարտավոր չեն որ խորը մասնագետ լինեն կոնկրետ վեճերի լուծման ասպարեզում, իշտ դեռ արբիտրները կարող են այդ ցիկլինել։ եւ դրա համար հաղթեույժ մեզանում էլ քիչ-քիչ պետք է գործար միջավայրը թե քի դեպի արբիտրաժի զարգացման եւ արբիտրաժի միջոցով վճերի լուսմանը ունկանակական առումով կարող ենք ասել որ քիչ-քիչ գնում ենք դեպի դա բայց բավարար է թե բավար չէ, անշանակ, բավարար չէ միանշանակ բավարար չէ միանշանակ բավարար չէ պետք է նշել որ 2019-2023 թվականների դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունից է նաեւ բխում ինստիտուցիոնալ արբիտրաժների եւ արբիտրաժային դոռեգստրացիան կատարելա գործում է։ Իհարկե մենք գիտենք որ Հայաստանում կործում են արբիտրաժային հաստատություններ, որոնց կոմից քննվող գործերի մեծ մասը հարցում են ֆինանսական կազմակերպությունների կողմից կարող ենք այդպես էլ ասել։ Ընդ որում Հայաստանի Հանրապետությունում գործող արբիտրաժային հաստատությունները առավելապես գործում են տեղական մակարդակով, հա, միայն բացառիկ դեպքերում կարող են քննել միջազգային բնույթի, այսպես վեճեր, գործեր։ Արդյոք հնարավոր է ը ինչպեսին է դեր գնահատականը նույն դատաիրավական ռազմավարության վերաբերյալ եւ ռազմավարությունում նախատեսված միջոցառումների այդ ամբողջականությունը գնահատելիս այսպես փորձել գնահատական տալ, հա հնարավոր է արդյոք այդ նախատեսված միջոցառումներով փորձել, փորձել պրոֆեսիոնալ արբիտրաժի նախ մտնելն եւ Ինչու՞ չէ նաև Հայաստանի վարկանիշը բարձրացնել, քանի որ նույն ռազմավարությունն ախտպեսված է գոնե տարածաշրջանում արբիտրաժային ոլորտում Հայաստանի վարկանիշի բարձացում։ Գիտեք, նույնպես դա այդ երևական բարեփոխումների ռազմավարական ծրագրի բովանդակության մեջ, ես անուղղակիորեն մասնակցություն եմ հենց այդ թեմաներով։ Դեր 16 թվական, երբ որ մշակել են, ի վերջո 16 թվականին չընդթունվեց այդ ռազմավարությունը, բայց այն ինչ որ հիմա աշխատում է, դերերի վերաբերցում է այս մասը այդ առումով, և դրական գնահատում եմ միանշանակ։ Պարզապես միայն այսպես դատաիրավական բարեփոխումներով էս խնդիրը չի կարող լուծվել։ Այի ինչքան էլ որ մենք փորձենք ինստիտուցիոնալ առումով զարգացնենք արբիտրաժը, ինչքան էլ որ մենք փորձենք արևտրային արբիտրաժի մասին օրենքում փոփոխություններ կատարենք, կատալագորցենք օրենսդրական համակարգը, պետք է պահանջարկ լինի։ А, պետք է աշխատել, որպեսզի բաղանջա։ Այո, պետք է աշխատել առաջին։ Դես էք դուք շատ ճիշտ նշեցիք, որ ֆինանսական գործերով մենք ունենք մեսքանակության արբիտրաժային վեճեր եւ որոշումներ, բայց դա ինչու է այդպես, որովհետեւ բանկերի միությունը կիս կա բանկային համակարգի հետ կապված արբիտրաժ եւ բոլոր բանկերը իրենց վեճերը փոխանցում են այնտեղ։ Այո։ Այստեղ իհարկե խնդիր կա այդ արբիտրաժի իրավազորության հետ կապված, որովհետեւ ամեն դեպքում բանկերի միության կողմից ստեղծված է եւ անաչառության հարց ծակել է անգամ այդ հարցը վի բայց միևնույն ժամանակ պրակտիկան հուշում է որ բանկերային առևտրային արբիտրաժը աշխատում է եւ քանակական ցուցանիշներ ունի դա արդյոք կարելի է մեր ընդհանուր արբիտրաժային ցուցանիշների մեջ տեղավորել թե չտեղավորել կարծում եմ չէ որովհետեւ այստեղ ավելի շատ պահանջարկ չկա քան որ բանկերն են իրենց հաշտական օրեն ձևավորող որտեղ դա իրենց համար ավելի հեշտ մեխանիզմ է վեճերի դուցման տեսանկյունից, դե համամիտ է։ Ահա, մյուս ոլորտներում օրինակ մենք ունենք արդյոք արդյունաբերական պալատին կից այ, արբիտրաժ, որտեղ շատ քիչ գործեր են քննում, տարեկան մեկ մի քանի գործեր են քննվում, հա։ Ես եթե беру օրինակ նույն Վրաստանի կամ Ադրբեջանի բավականին տարբեր գործող արբիտրաժներ է մի քանիսն են, քանակապես տասնյակ անգամ ավելին են որն հայտնի է նում գործող արբիտրաժային գործեր, հա դուք պատկերացրեք ծույցիշները ինչ-որ տարբերություն են տալիս։ Եվ եթե մենք ցանկ պահանջարկի քնթիր է, կայացվածության քնթիր է, մասնագետների իրազեկվածություն, բոլորը նաեւ եւ իրազեկվածության հարց կա, բայց միևնույն ժամանակ այն բոլոր կազմակերպությունները հատկապես օտարերկրա ներդրումով կազմակերպությունները, կապիտալով կազմակերպությունները, որոնք վեճեր լուսման տեղական համակարգի վրա այդքան էլ վստահ չեն դիմելու են արբիտրաժի։ Իսեթե ուշադիր նայեք Վրաստանը եւ ադրի բիջանը եթե փոքր տարածաշրջանը վերցնենք հա ներդրումների mm -hmm. արմովի ոՏարիճա կապիտալի արմով շատ անգամ մի քանի yeah. անգամ ավելին yeah. ենք ան հայաստանում mm -hmm. արկան ներդրումներն են եւ բնականաբար այդ ոՏարիճա տարերը իրենք առաջացնում են պահանջար կալբիտրաժային վեճերի քանակական աճի տեսանկյունից մեզանում ներդրումների ակասը եւս այսպես գործոն է իր հերթին ազդում է որ արբիտրաժային պահանջարկը բավականին ցածր լինի եթե մենք այս առումով օրինակ տնտեսական զարգացման վրա մեծ շատ ծրություն դառնում են միևնույն ժամանակ դատարայական բարեփոխումներով կատալոգորցենք արբիտրաժային կարգուցակքերը բայց երկուսը միասին բայց ես ողragam այո պետք է հփոխվենք միևնույն ժամանակ մենակ ինստիտուցիոնալ արբիտրաժի չզարգանա նաև աթոք արբիտրաժը կզարգանա ասեն գործերով առանձին գործերով բանալավորված շատ լավ պրոֆեսիոնալ արբիտրաժը նաև մեր ռադիոսողներին բացատրեք այդ կոնցեպցիան որเปզի ավելի պարզ լինի եւ հաստորենք մենք կարող ենք հասկանալ որտեվ դուք թվերը ելեցիք, նո ամեն դեպքում մի քանի տոկոսային այսպես ուսանիչ, եթե կարող ենք ասել, ստացվում է, որ մենք տարածաշրջանում էլ դեռևս հերոենք մեր վարկանիշը բարձրացնելու նուղված կոնկրետ պրակտիկ արդյունքներից։ Այս պահի դրությամբ շատ հետ ենք Ա, 2.5-անկյունից կդժվարանամ կոնկրետ տոկոսային հարաբերակցությամբ ասեմ ու միտի որքան ենք հետա, որ։ Դե, այս դեպքում կոնե ասեցիք, որ գերազանցում են, սա արդեն տասնյակ անգամ նոր պատկիացրեք։ Դե, ական հայտ է Ադրբեջանում նավթային գործերով պայմանավորված, ի քան շատ օտարերկրյա ներդրումներ կա, ընդհանրապես večer-ն էլ ավելանում են։ Դրան զուգահեռ Վրաստանում նույնպես։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե պրոֆեսիոնալ արբիտրաժը ինչ է ինձ ներկայացնում եւ ինչ դեր ունի, որ պետք է ասենք, որ երբ որ երկու անձ լինեն դրանք ֆիզիկական կամ իրավաբանական անձինք իրենք վճիռ են ունենում կոնկրետ մասնագիտական տիրույթում, որը որ պահանջում է հատուկ գիտելիքներ, այս մարտիկ ակնհայտ հասկանում է, որ ընդհանուր իրավացության դատանի դատավորը, որը ընդհանուր գիտելիքներ ունի ոլորտի վերաբերյալ, չի կարող այդքան մանրամասնացված խորանալ եւ բնականաբար նրանք փնտրում են այնպիսի կառույց, այնպիսի անհատ, ով կարողանա բավականաչափ խորությամբ ուսումնասիրել գործը եւ տա պատշաճ լուծումներ։ Դրա համար գործարար միջավայրը միշտ այնց ինստիտուցիոնալ արբիտրաժներում փնտրում է արբիտրների ցանկում այն մասնագետներին, ովքեր որ իրենց գործում առավել մեծ փորձառություն ունեն։ Եվ պարտադիր չէ որ նրանք լինեն իրավաբան։ Արբիտեր կարող է լինել նաև որը պատրաստված լինել միայն արբիտրաժի, այո։ Այդքան բնակավարում խորհուրդ մասնագետներ կան, ովքեր որ բականաչապ լավ տիրապետում են այդ բնակավարը, եւ որ վեճ առաջանու այդի բնակավարում Էդմարտուն կարելի է հราวիրել որպես արբիտեր, որովհետեւս ինքը օբյեկտիվ օրեն, անաչառորեն, մասնագիտական գիտելիքներ օգտագործելով վեճին լուծում տա։ Եվ պատահական չէ որ արբիտրաժը հենz զేవավորվում է քենթ թվով մարդկանցից, այլ 1 3 5։ Այսինքն դուք կարող եք, օրինակ, եթե 3 հոգանոց արբիտրաժ է զేవավորվում, ինստիտուցիոնալ կամ աթոք, կարևոր չէ, կարող է մեկը լինել IT ոլորտի մասնագետ, մյուսը լինել բացառապես իրավաբան, երրորդն էլ լինել օրինակ ֆինանսական բնագավարի մասնագետ եւ այդ 3-ի գիտելիքներն է օգտագործվի, որտիսի վեճը մասնագիտական լուծում ստանա։ Եվ նեղ նեղ հմտությունների անհրաժեշտությունը դուրս գա, այսինքն բոլորը կարողան այո։ Եվ բազմակոմպլի։ Բայց այստեղ ուրիշ խնդիր էլ կա։ Տեսեք, ցովրական դատաներ, որ գնում ենք ընդհանրյա վարչության դատաների երբեմն ներգրավում են փորձագետ և փորձագիտական իզրակացություն են ստանում, որը հիմնավոր կայացնում են իրենց որոշում է։ Իսկ գիտեք, Հայաստանում փորձագիտական yezrakatsyun ստանալու համար շատ դեպքերում ամիսներով սպասում ենք։ Կա նման բան իհարկե։ Բայց վեճը լուծելու տեսանկյունից գործարանին շատ կարևոր է ժամանակը, որովհետև ժամանակը ինքըս կապիտալ է, ինչպես փող, չե՞։ Եվ այդ ժամանակի կոլուստը իր համար շատ մեծ բեռ է։ Կորուստ է։ Եվ մեծ կորուստ է։ Այո, դրա համար ինքը պատրաստ է արբիտրին ավելի շատ վճարել, քան ինքը կվճարեր, եթե գնար ընդհանուր վաստչության դատա։ Տարիներով սպասել երբեմն։ Այո, տարիներով սպ ստանա եւ նաեւ շուկգետները ասեք սկզբնական շուկգետները եւ ի՞նչ շուկգետներ են գործում արբիտրաժի համար հա կախված է ինստիտցիոնալ արբիտրաժից հա մեր ներպետական արբիտրաժը ամեն ինստիտուտ արբիտրաժային ունի իր շուկգետները բոլորն է ձգտում են որ հնարավորինս ցեղմ շուկգետնային վեճը լուծում ստանա բայց ունենք օրինակ որոշումներ, որ երկու ամսում է դรามադրվում, չնայած որ բարդ որոշումներ ունեն, որոշումներ, որ մեկ տարում է դรามադրվում, եթե կախված է գործի բարդությունից առանձնատկությից։ Կան միջազգային արբիտրաժներ, ուրեմն ունենք Վաշինգտոնում ICD արբիտրաժը, որը անգամ Հայաստանի հետ կافաց մի քանի գործերը քննել եւ քննում է, ունենք Փարիզում ICC արբիտրաժը, որը հայաստանից կապված գործեր է ունում որոնք ժամանակային տեսանկյունից սրանք արդեն ներդրումների հետ կապված վեճեր են դնում ծովաբար շատ ավելի երկար երկ են դեպքը 2-3 տարի դեպի կամ ավելի շատ դեղ քս կանալը ոթալիքրան ներդրողները որոնք որ հայաստանում գործում են արբիտրաժային վեճերի դեպքում դիմում են ավելի շատ նյու յորք, լոնդոն, փարիզ, թե փորձում են նաև այդ տեղ վեճերից մոն գալ ներպետական մակարդակով։ Տոկոսային հարաբերակցությամբ իմ փորձառությունից կարող եմ ասել 95%-ը վստահում է միջազգային արբիտրներ արբիտրաժների կամ արբիտրների, այն 5%-ն է կամ ռիսկի են դեմ։ <laughs> Ուշադրի չլինեմ պայմանագրի գրելից, որ հայկական արբիտրաժը գրած կամ ռիսկի է դիմում, հա։ Էդպես, <laughs> <laughs> ասես ինքն հայկական արբիտրաժի անունը բաղականաչի բարձր չէ, որ մենք կարողանանք կա այդ անունով գայթակղանք եւ օտարերկրյա ներդրողները ընտրեն։ Նա ես անդամ եմ եվրոպական արբիտրաժային պալատի եւ այնտեղ արբիտր եմ եւ իմ գործընկերներին օննակ առաջարկում եմ այնտեղ անկից արբիտրաժային այդ դրույթը վերագրեն հենց եվրոպական արբիտրաժային պալատին, քան օրինակ ներպետական առանձին արբիտրաժներին, որոնք զուտ փորձառություն ունեն կոնկրետ բնագավառ, այլ բան է, որ օրինակ ընդհանուր բնագավառի հարցեր լինեն, որոնք որ օրինակ մեր արբիտրաժները փորձառություն կունենան, բայց ներդրումների հետ կապված ունկանում դրսին։ Ավելին ասեմ, եթե անգամ օրինակ նշում չլինի ներդրումային պայմանագրերում, կոնկրետ վճիլ լուսման դացակարքերի վերաբերյալ, բայց օտարերկրյա ներդրողը լինի այն պետական քաղաքացին, որի հետ Հայաստանի Հանրապետությունը ունի ներդրումների պաշտպանության եւ վերահսկման միջազգային պայմանագիր, այդ դրա հիման վրա այդ օտարերկրյա ներդրողը կարող է արդեն դրսում վճիլ լուսման Սպառելով հայկական ներպետական պաշտպանության միջոցները կարող է դրսում դիմել ICD միջազգային արբիտրաժային դատարան, հա, աշխարհային բանկին կից գործող արբիտրաժային դատարանն է, եւ հենց այս կարգուցակար կօգտագործելով Հայաստանի դեմ մի քանի դորձեր ա ռիսկ կան ու եղել են։ Շատ բարի, ես հիշեցնեմը ռադիո լսողներին, որ այսօր մենք խոսում ենք արբիտրաժների մասին, ինչպես նաև հաշտարարության ինստիտուտի մասին, իսկ ո՞ր հյուրը Տարոն Սիմոնյանն է ով ներկայացնում է ELL գործընկերություն իրավաբանական գրասենյակը միաժամանակ նշեմ, որ Տաում Սիմոնյանը նախկին ադգամավորը իրավաբանական գիտությունների թեկնածու եւ պհ դոցենտ փաստաբան։ Պար Սիմոնյանը երբ խոսում ենք արբիտրաժների մասին, պետք է նաեւ անդրադառնալ որ օինծ իրական ղարկավորմանը նշենք, որ օրենքը ընդունված է Հայաստանի Հանրապետությունում Բաբականին վաղը ընդունվել եւ նույնիսկ 2015-ին, եթե չեմ սխալվում, համապատասխանացվել է օնսիտրալ օրենքին, այսինքն ինքը թե պահանջների տեսանկյունից է կարկավարման առարկան, թե այսպես կառոցվածքով բավականին մոտ է եւ արտահայտում է այդ պահանջները համապատասխանեցվածը ամեն դեպքում, բայց մենք չենք կարող ասել, որ այս օրենքը ապստանում է հաստատ արբիտրաժ դիմող անձանց իրավունքների ողջ շրջանակը եւ սա խնդիրը նաեւ դրված նույն դա իրավական ռազմավարությունում եւ կարծում եմ այն փոփոխությունները շարունակական, որոնք նախատեսվում են, պետք է ուղղված լինեն թե արբիտրաժի ինքնուրան կախված ծրկերմանը եւ նաեւ արբիտրաժ դի մոխանցած լրավունքերի ավելի արժունավետ պաշտպանությանը։ Հիմա հարցը հետեւյալն է. եթե մենք դատարանների մասին ընդհանուր խոսում ենք, մենք անընդհատ շեշտում ենք անկախության խնդիրը, այստեղ արբիտրաժի դեպքում անկախության ավելի շատ առաջնահերթության հարց կա ը չկուն գործելու խնդիր կան, աչառություն։ Այհարկե դուք նշեցիք նույնը արֆտրացիոնալ վերական պալատի բանկերի հետ կապած որտեղ կա այստեղ գործոն, որը կարող է այդ կահվածունը հարցականի տակ դնել։ Բայց եթե մենք այսպես իդեալական համատեքստում նայենք, հա, ինչպես ենք մենք կարողանալու ապահովել արբիտրաժի անկախությունը։ Դե գիտեք, շատ ռոպիլիսոպակ անհարց է դա։ Մենք միշտ մարդկանց հետ կորցնում արբիտրն էլ է մարդ, դատավորն էլ է մարդ, եւ բնականաբար 100%-ով բացառել նրա կախվածությունը որևէ գործոններից դ렵ա անհնար է։ Եթե ոչ իրականում անհնար, հա։ Եվ այս տեսանկյունից պետք է մի քիչ ավելի խորությամբ աշխատենք, ոչ թե նրա վրա որ օբյեկտիվ միջավայրը այնպես սարքենք, որ հանկարծ կոռուպցիոն ռիսկեր չլինեն այլ որ կոնկրետ անձը արբիտրը կամ դատավորը <laughs> ինքն էնքան էթիկական <laughs> բարձր մակարդակի լինի որպես մասնակից որ իր մտքով չանցնի երբևէ սուբյեկտիվ որոշում ընդունել որովհետեւ ինքը դրանով կվնասի իր հեղինակությանը իսկ դա ամենամեծ կապիտալն է թե արբիտրի թե դատավորի թե ցանկացած իրավապանի համար այսինքն մենք շեշտադրումը պետք է դնենք մարդկային ողակների վրա մասնագիտական էթիկայի վրա որ այդ մարդիկ երբևէ Իդենց անկամ ամենամեծ ֆինանսական ապարտվադրման, այսպես ասած, ռիսկի ներքո չգնան հերինակության միջազգային արբիտրաժներում սովորաբար ներգրաված են բացառիկ հեղինակություն ունեցող մասնակիցներ, ովքեր հանրճանաչություն ունեն ամբողջ աշխարհում, դասավանդում են ճանաչված համասարաններում եւ այլն։ Եվ եթե նրանց կայացրած որոշումների հետ կապված անգամ կասկած լինի որ արկա է անաչառություն, ես ես հավաստիացնում եմ, որ նրանք զուտ այսպես ճակերտաուր ասած խայտառակ չլինելու համար այն միջավայրում, որտեղ որ իրանք ճանաչում ունեն, երբեք չեն գնա նման բացական քայլեր։ Եթե կարողանանք սա նայվիր նա առራական դարձնենք հայկական միջավայրում, սա եւս կավելացնի գայթակղիչ լինել արբիտրաժի ինստիտուտի, եւ հենց վեճերի լուծումը կոնկրետ, մասնավոր, անձանց կողմից, հա։ Կարողանան կարծյունքի կաստենք, չեն կարողանա, այլ անդրադ պետք է մտածենք, որ թղթի վրա ինչ-որ բան գրելով արծյունքի կաստենք։ Ճիշտ է, օրինակներ կարող ենք անդրադ փոփոխել։ Ես հիշում եմ, ես Յունսիտրալի Մակի Յունսինտրալում ազգային թղթակից էի։ 17-18 թվականներին Եվ մեն գเรթե մեծ հաշվով համապատասխանում ենք միջազգային բոլոր չափորոշիչներին։ Հա, որ չա իշխանական մակարդակով կարծես թե խնդիր չի լինում։ Մի քանի խնդիրներ կան, որոնք դեր լուսման կարիք ունեն հատկապես կատարողական ապրանքների հետ կապված, որտեղ իրավունքի չարաշահում երբեմն տեղի է ունենում, եւ որ արբիտրաժային որոշումները գլոբալ իմաստով նկատի ունեմ։ Այո, այո, նո պրակտիկայում էլ այդ խնդիրները շատ կան, որ արբիտրաժային որոշումները որոնք բողոքարկման ենթակա չեն, շուտ տեխնիկական գործոններով վերում են մեր ընթարարական տվյ բողոքարկում է եւ կատարողական որոշի չկա այն։ Արդյունավետություն դրանով ապակասվում է։ Սա իր ե? մեջ ունի օրենսդրական որոշակի բացթողումներ եւ շդկելու հնարավորագա այդ իրավիճակը հարաշալի եւս կբացառվի։ Կարծում եք, որ օրենսդրական շդկումը բավարար կլինի։ Չէ, բնականաբար բավարար չի լինի, որովհետեւ ելինորից գալիս դրան, որ ես պատկացնում եմ, հա, որ մենք խնդիրները պետք է լուծենք ըստ պրակտիկայի։ Իրավակիր իր պրակտիկան։ Այո, պրակտիկա անցնենք, խնդիրները անգամ պետք է վերհանվի պր ընդ դե թերից բարձրացած ֆիորենզրական մակարդակ։ Թե դե չէ գիտական մակարդակո՞ւմ մա է գիտնականները սուսումնա սիրում են հոդվածներ ժամանակակից գրականություն ասում ենք ցավելի ճիշտ է բերեք սակրենք։ Բայց մռանում ենք որ պրակտիկա, կապակողմը չի հասունացել այդ քննքի լուսման։ មាន նշանակ։ Համաձայն եմ ես ձեզ հետ եւ խոսենք հիմա հաշտարության մասի։ Ա, հաշտարության մասին ուղղակի նշենք որ 2018 թվականին երբ որ ընդունվեց օրենքը հաշտարության մասին եւ քաղդատումել փոփոխություններ կատարվեցին կարծես թե ինստիտუციոնալ իմաստով բավականին կարխավորումներ օրենքը նախաթեց եւ պետք է ինստիտցիան գործեր բայց այսօր մենք ունենք խնդիրներ թե հաշտարարների նվաստթվի հետ կապված թե հաշտարության ինստիտուտի արդյունավետության հետ կապված եւ սա էլ էլի խնդիր է դրվել դատաիրավական ռազմավարական ծրագրում Ես նաև նախատեսվել նախ է որ քաղCDATA-տարությունում 4 ժամ ապարտադիր անվճար հաշտարություն հնարավորություն կարող է նախատեսվել, բայց ն, մի այսպեսի խնդիր կա, հա, օրենքը չի parzabanում այդ մեխանիզմը։ Ինչ ձևով պետք է ներգրավեն այդ մարտիկը, արդյոք անվճար ուսումնասիրությունը գործի պետք է լինի, թե գործի ամբողջությամբ ծաղվելը։ Մի խոսքով նախապայմաններ, որ պետք է որոշակյացված լինեն, դրանք չկան։ Կարծես թե այս մասը ալի ռազմավարությունում հստակեսում պահանջվում։ Ինչպես էկ դուք պատկերացնում սա, ինչքանով պրակտիկություն կունենա, եւ օրենքը արդյոք բոլոր դեպքերը բնականաբար չի կարող երևիթե նախաձել, բայց հիմնական ուղությունները կարող ամրակրել, փորձը, է ամրագրել։ Եվ միջազգային փորձը ինչպիսին է, արդյոք արդյունավետ է, ինձ կարծում եմ, այո, միջազգային փորձից են գալիս, ինչքանով է արդյունավետ այնտեղ գործում եւ մեր պայմաններում ինչպես կգործի եւ նաեւ սա էլ հիշատակենք երևիթե, կամ մենք հարցում կտամ, որ որ գործերի մասով կարող է նշանակվել դայմ հաջարթ հարցը կլինի արդյոք։ ըհը։ տեսեք անգամ Ձեր նշած օրենսդրական փոփոխությունից առաջ արդյունդատության նախարարությունը լիցենզավորման գործընթացը սկսել հաշդարների եւ այն ժամանակ մի խոմ փաշտարն եթե չի սա 50% մի փոքր ավել այդ նաեւ ես ստացանք այդ լիցենզիան հաշտարական գործառույթն իրականացնելու, թեև փաստացի ոչ է այտելայինք իրականացնում։ Փաստաբանական գործառույթը չի իրականացնում։ Դրանից հետո որոշվել է, որ կարելի է, որ վեճերը, քանի որ դատաներում շատ են, որբիսի դատաների ճանաբերնվածությունը քիչանա, վեճերին մի մասը ուղարկեն հաշտարների մոտ, որ նրանք կարողանան վեճերը արդյունավետորեն լուծեն։ Պրակտիկա էլի խնդիր ունենք, որովհետև դեսեք քանի տարի արդեն կա այս ինստիտուտը, կարծես թե 7 տարի արդեն կա, լիցենզավորված հաճարներն էլ կան, բայց գործերի տեսանկյունից կաղում են, որովհետև էլի միջավարի պահանջարկի այդպես ինչ Արհեստականորեն այդպիսի քննարկում կար, որ դատարաններում ապարտադրեն կամ պարտադրեն կանխնական հաշտարության գործ ընդդաց, հետո եթե չստացվում հաշտչման process-ը, նոր գործը գա դատարան արդեն ապարտադիր լուծման։ Ա, Սա արհեստական գործիք է, մի güց է օգտակար լինի, մի güց չլինի։ Սա եւ սոցիալ-հոգեբանական իր մեջ առանձնահատկություն, իմենթալիցեթի հարցը, հա, հա, եւ իրավական գործիքակազմը։ Ինչի մենթալիցեթի, որովհետեւ հայերը դատարան գնում են մեծ mass-ի պենժ ժամանակ, երբ որ բոլորը ամուրջները այլևս այրված են եւ նրանց նորից տանել հաշտարության գործընթաց որտեղ նրանք այսպես կտանջվեն լինեն դրանք ամուսիններ լինեն դրանք գործարար գործընկերներ եւ արդյեւելը անարժնավետ կարող լինել դրա համար այստեղ արհեստական գործիքները որոշված որ այդքան էլ օգտակար կարող են չլինել համոզումի գործիքը միգուցե ասինքն դատավորը ինք հառաչարքի աշտարության գործընթաց եւ փորձի համոզել կողմերին որ մի հատ գնացեք փորձեք կարող եմ իգուցե հաշվում եք որ եթե եթե օրինակ դատավորը ճիշտ բացատրի կողմերին որ եթե դատական process-ով է դուք գալու դա տևելու է օրինակ մի տարի երկու տարի եւ այլն կարող է խնդիր առաջանալ ամեն դեպքում որոշումը մնաց այնպեսին որ եկեք փորձենք համոզումի սկզբունքով օգտագործենք քան թե պարտադրանք։ Նիշ վերաբերում է 4 ժամը պարտադիր։ Այս հարցը էլի է քննարկել բազմիցս եւ որոշվել է որ այսպես հաշտարներ է կամ մեդիատորներ է միջազգային терմին alternation, շատ մեդիատորն է, հա։ Եթե հաշտարները այսպես համաձայն են ստանալ արտոնագիր, а բան նրանք պարտավոր են 4 ժամ անվճար յուրաքանչյուր գործով հաշտարություն իրականացնել, դա այլ այն սոցիալական պատասխանատվությունն է, որ հաշտարը պետք է կրի ի՞նչ ծառայությունների համար։ Որո՞նք եվ ամեն դեպքում շատ քիչ դեպքերում է հնարավոր, որ 4 ժամում գործը հնարավոր լինի հնարավոր լինի լույսել, հա։ Բայց ամեն դեպքում այդ 4 ժամը գոնե անվճար ཐող լինի եւ բոլոր հաշտարները համաձայնվել են ովքեր որ Արտունագիրը ստացել են, որ իրենք այո ապարտավոր են ժորժամ անվճար խորհրդատվություն տրամադրել եւ փորձել վեճը լուծել։ Թե ո՞ր hashtag-ը ինչպես է դա օգտագործում։ Կարող է hashtag-ը լինի դիտավորյալ ցգցքի հետ ժորժամը, որը հետո սկսի փող աշխատել։ Կարող է hashtag-ը լինի, որ բարեխիղճը ուզում է որ կանարով է շուտ ցործել իր հեղինակությունը բարձրացնել որպես գործերը լուծող hashtag եւ այլն։ Սա արդեն կախված է անհատականությունից։ Շատ բան եւ քանի որ մեր հաղորդումը վերջանում է արդեն, նշե նայես որ գործերով են հա այդ նախատեսվում, այսինքն ընտանեկան աշխատանքային բանկային եւ այլ վճերով։ Այլ այլ վճերով ինչն ինչ է նկ, ինչ է նկատի ունենում օրենսդիրը, ինչ է նկատի ունեցել ներողություն եւ Արդյոք, քանի որ օրենսդրական կարգավորումը արդեն կա աստեայության այս ինստիտուտի, չենք կարող ասել, որ դասական իմաստով նորամուծություն չի լինելու, ուղղակի այստեղ հստակեցվելու է այդ մեխանիզմի, այսպես որոշակի կոմպոնենտներ։ Նորամուծություն որպես այդպես ինչի՞ զևական արումով այո, բովանդակային արումով ոչ, որովհետև առաջ էլ փաստաբանները հաշտարացման, այսպես գործընթաց վարում են կողմերի համար, հիմա պարզապես ֆորմալ արումով է դա օրենսդրական մակարդակով ամրագրվել։ ոլ Ոլորտային տեսանկյունից բացի ընտանեկան աշխատանքան կան եւ են այլ որտներ, որ նշվում են, նաեւ կարող են լինել եւ հիմնականում դրան գործարություն բնան գավառում են, որտեղ գործարներն են շահագրգռված, վեճը լուծել, կարճ ժամանակաթվությամբ եւ փոխադարձ է, եսպես շահավետ տարբերակով։ Իմ անձնական փորձից կարող եմ ասել, որ ես հիմնականում ունեցել եմ ընտանեկան վեճեր, որ լուծվել են եւ գործարարության բնագավարի լուծել 80% - այն հարաբերակությամբ շատ ավելի գործարարության բնագավարում, քան ընտանեկան բնագավարում հասկանալը։ Եվ վերջին հարցը, սարքո հնարավոր է այս ինստիտուտը կայացնել, քանի որ սրան ընդդիմա ընդդիմադիրներն են կան, որ օբյեկտիվ պատճառներ կան, հնարավոր չի հաշտարարների ծանրաբեռնվածությունը, ֆինանսական խթաններ չկան, պարտադիր հաշտարությունը ի վերջո առանց պետական ֆինանսավորման հնարավոր չէ։ Կարող են այս գործոնները խանգարող լինել, թե գիտեք, ամեն ինչ կարող է խանգարել նաև ծեր նշած գործոնները, բայց եթե մենք նա պատակ ունենք բեռնադապել տվյալական համակարգը եւ հասնել večeri արթունավել լուսման կառուցակարքերի լիարժեք կենսագործմանը մեր հարց ու պատասխանների հարցումները պետք է ընդասկանա։ Ապա պետք է աշխատանք տարվի։ Մենք չենք կարող առանց աշխատանք տանելու խոսել անընդհատ դրա մասին, բայց <melodic> պրակտիկան ոչինչ <melodic> չանել ու ակնկալել արդյունք, դա չի լինի։ Չի, եւ բնականաբար։ Պետք է աշխատանք տալ։ Եվ օրենսդրական եւ այսպես ասած դաշտային մակարդակում ամենօրյա կարգով։ Եվ մեր նշածից բացի ամեն այսպես վերջին փոքր հարցը, արդյոք վեճերի այլ ընդրանքային միջոցների մեջ որչ ավանդական միջոցներ դիները եւ միջոցներին է անրաժեր դիմել, օրինակ միջազգային պրակտիկան շատ հայտնի է այս առումով, օմբուցկի կամ տարբեր-տարբեր ինչ-որ մեթոդներ են կիրառվում, որոնք հայտնի են։ Մենք դրա համար դեռ դր, չենք հասունացել շուտ է, թե ժամանակը կգбеրի այս ձևերի կիրառմանը լսում։ Ես հակված եմ այն տեսակետին, որ պրակտիկա այս պետք է լուծումներ մեզ բխեցնեն, այլ ոչ թե օնակ դրսում իրարական դարձած համակարգը ^{*} բերենք արիշտականներին, արիշտական անուններ դնենք, բայց կարող եմ ասել որ օրինակ մեր պրակտիկան գնում է այն ճանապարհով, որ փնտրում ենք լուծումներ այսինքն քանակը վեճերի այնքան է շատացել, որ անընդհատ փնտրում են գնորանոր մեխանիզմներ վեճերը լուծելու համար։ Եվ այդ մեխանիզմները թե որոնք կառաջարկվեն, թե պետական կոմիտեից, թե մասնավոր հատվացի կոմիտեից, եւ որոնք և, արդեն ռեալ կօգտագործվեն, դա կախված է այլ կոնկրետ մեխանիզմների աշխատանքի արդյունավետությունից։ Եղան արդյունավետ այդ մեխանիզմները սկսած արբիտրաժի հաշտարությունից կամ, չգիտեմ, իրավունքի պաշտպանության առանձին կառուցակարքերից ֆինանսական հաշտարումում, ամբուսվում, ամբուսվում, չգիտեմ, որ անունը կդենենք, հա? ը Արդյունավետությունը բարձր եղավ գաշխատի։ Արդյունավետությունը ցածր եղավ նորից մարքեթինգյան դատարանը։ Մենք այս այդ համամիտ եմ եւ հուսանք, որ մենք իսկապես կֆիքսենք ինչ-որ ժամանակից արդյունավետություն, իսկ մեր ռադիոլսողներին հիշեցնեմ, որ այսօր մենք խոսում ենք արբիտրաժների մասին, հաշտարության մասին եւ մեր հյուրներ իրավաբանական գիտությունների թեկնածու ԵՊՀ դոցենտ Փաստաբան Տարոն Սիմոնյանը, ով ներկայացնում է LL կուրսընկերություն իրավաբանական գրասենյակ։ Շնորհակալություն։ Ցտեսություն։ Terima kasih telah menonton!